Ողջույն իմ սիրելի եւ աշխարհի ամենաբարի հետևորդներին։ Կրկին ուզում եմ շնորհավորել բոլորիդ նոր տարին եւ Սուրբ Զատիկը եւ սկսել իմ առաջին վլոգը 2026 թվականի, քանի որ այսօր մեզ մոտ Զատիկ է, բոլորիդ Սուրբ Ծնունդը Զատիկը շնորհավոր լինի, իմ սիրուններ, եւ բոլորս միասին ասենք. Հիսուս ծնվավ եւ հայտնեցավ մեզի ձեզի Սուրբ Ավետիս։ Բոլորի Զատիկը շնորհավոր լինի, կերեք խմեք, կարմիր գինին էլ խմեք եւ շնորհավորեք, անուշ լինի եւ շնորհավոր կրկին ձեր Զատիկը։ Այստեղ ցույց տամ փոքրիկ գնումներ եմ արել տարբեր խանութներից, ես էլ պետք է պատրաստվեմ այսօր, ես էլ հրավիրել եմ իմ ընտանիքի բոլոր անդամներին, իմ տղաներին, աղջկան, իրենց ընտանիքներով, հարսիկներով, մի խոսքով այսպես բոլորով միասին հավաքվելու ենք իմ տանը, այսօր բոլորը գործի են աշխատում են, գործից հետո, աշխատանքից հետո հավաքվելու են այստեղ, ինչպես երևում է մեջների պարապը ես եմ, եփելու եմ, թափելու եմ եւ հյուրասիրեմ իմ ընտանիքի բոլոր անդամներին, մեծից փոքր, թոռներիցս, այն փոքրներիցս, բռնած ոնց որ ասում են մեծերից դուրս եկած։ Այստեղ ցույց տամ, ձեզ հետ կիսվեմ, թե ինչ գնումներ եմ կատարել հարգելիներս, չնայած որ ծանր խմիչքները, ջրեղենները, սոկեղենները մնացել է մեքենայի մեջ չեմ իջացրել, կգան իրենք կիչեցնեն։ Այստեղից սկսենք, տեսնենք ինչ։ Հա, այստեղ եմիշ է, սեղ։ Սա մրգի հետ, սուրճի հետ, այսպես ասած։ Այստեղ կանաչ պղպեղներն են, հալափինյո պղպեղ, հա, կաղամներ են եւ ծաղկակաղամբ այստեղ։ Այստեղ ծաղիկներ եմ գնել, քանի որ վաղը սփխե չէ, պետք է գնանք գերեզմաններ, այցելենք մեր ննջեցյալներին, այդպես տանել ենք մեզ հետ, հիշենք իրենց հիշատակի համար, ողորմի բոլորիս անցավորներին։ Այստեղ ավոկադո եմ գնել, այստեղ սիվիդն է, երևի կիմանաք սիվիդը ինչ է, ծովային այսպես կանաչի է, կանաչ է, խոտ է եւ ինքը չիպսի նման պատրաստված է, շատ համեղ է։ Ես ցույց եմ տվել ձեզ էլի, չգիտեմ, երևի նոր միացողները չեն իմանա։ Ես այստեղ կբացեմ եւ ցույց կտամ մեկ հատը, այստեղից կհանեմ։ Այսպիսին է, գնա կբացեմ, ցույց կտամ։ Այսպիսին է։ Ինքը խրխրթան, շատ համեղ։ Այսպես թերթիկներ են, թափանցիկ, և իրենք օրգանիկ են և ասեմ, որ շատ օգտակար են, ովքեր չգիտեն, ասեմ, որ եթե կա ձեզ մոտ կպատահեք, անպայման գնեք և փորձեք, չեք փոշմանի, ինչ որ խորհուրդ եմ տալիս հարգելիներիս, օգտվեք դրանից, որովհետև վատ բան երբեք ես խորհուրդ չեմ տա։ Այստեղ ձավար եմ գնել հարիսայի համար, այստեղ օղին է, կողքը գինին է, այն բարձրահասակ խմիչքը, իմ պատրաստած խմիչքն է, լիկյոր է, կրեմբերիով, լորամրգով պատրաստված շատ համեղ լիկյոր է, դա էլ ենք փորձելու, կողքը արդեն թթուն է զակուսկին, հա, այստեղ քանի որ ես ձավաները գնել եմ, այստեղ արդեն մեր հավն է,
Այստեղ շատ համեղ հարիս ենք պատրաստելու, այստեղ պանիրն է, շատ համեղ էլի իմ սիրած պանիրն է, լավաշ, ձու, բլուբերի, այստեղ շատ համեղ տարբեր խառը ամեն տեսակի կանաչիներ են, կանաչներ, աղցանների համար, բայց ես սա գնում եմ և պատրաստում եմ ժանգյալով հաց, պատրաստելու եմ ժանգյալով հաց, էլի խառնելու եմ տարբեր կանաչիներ, մեր հայկական կանաչիներից և մինչ եմ գնել, այստեղ է ցույց կտամ ես ձեզ, ահա, սա այսպիսի քուկիներ են, իրանք ժեշտից այսպես կարոպկա է և մեջը շոկոլադ է, ամեն տեսակի խառը, պեչենիներ են, քուկիներ են, սա էլ դնենք այստեղ չխանգարի մեզ, այստեղ խաղող է, սև խաղողը, դեղցի կամպոտ, 2 հատ պրոբիոտիկ կիֆիր, երրորդն էլ էլի ունեմ, բացել եմ ճիշտն ասած, մի հատ էլ գնել էի, ասեմ սա ինչի համար եմ գնել պրոբիոտիկ, որովհետև ես շատ ուժեղ այս վիրուսներից էի տանում, արդեն 1 ամիս ես անգամ Քրիսմասը, երբ որ մենք գնացել էինք Լաս Վեգաս, ես շատ հիվանդ էի, պատճառներից մեկը դա էր, որ ես չկարողացա շատ նկարահանեի, որտեվ քայլելը ինձ համար դժվար էր, շնչահեղձ էի լինում, մի խոսքով հիմա հետ վերադարձա, բժշկիս տեսակցություն նշանակեցի և ինքը ինձ նշանակեց անտիբիոտիկ, 5 հատ կոճակ, օրը 1 անգամ, հիմա ինձ շատ լավ եմ զգում, շնորհակալություն իմ բժշկին, որ ինձ օգնեց այդ հարցում և դեղերը, անտիբիոտիկը խմելու ընթացքում ես խմում եմ կիֆիրը պրոբիոտիկ, որպեսզի ինձ մոտ չառաջանա սնկային, ես գիտեմ, որ Հայաստանում, բայց այլ տեղերում չգիտեմ, գիտեմ, որ Հայաստանում, երբ որ օգտագործում են անտիբիոտիկը, խմում են դրա հետ մեկտեղ նիստատին, բայց ես դեղ չեմ խմում, այլ այսպիսի օգտակար բաներով ուզում եմ օգնել ինձ իմ մարմնին, որպեսզի սնկային չունենամ, օգտագործում եմ այլ բուլգարский կիֆիրն է ինքը շատ համեղ և պրոբիոտիկ, տեսեք, ահա, ռեկլամ չլինի, ուղղակի ես ասում եմ, թե ինչն եմ օգտագործում, մի խոսքով, բոլորիդ ցանկանում եմ առողջություն, հարգելիներս, երբեք չհիվանդանաք, չնայած որ վիրուսները շատ են, հիվանդությունները ամենուրեք են, որտեղ դուրս ես գալիս, շուրջ բոլորդ հիվանդ են, երեխաները, մեծերը, փոքրերը, չկա, տարիքային բան չկա, այդ ինչա, բոլորը ամեն տարիքի հիվանդությունը չի նայում տարիք, ամբողջ հիվանդանոցները լիքն են, ամբողջ տներում, դպրոցները, մանկապարտեզները, մի խոսքով ձեզ լավ նայեք, առողջություն եմ ձեզ ցանկանում, ինչ էլ որ կունենաք, թող թեթև անցնի գնա, այստեղ գնել եմ 2 հատ խմոր, ասպես ձեռիս հետ ես սիրում եմ, որ տունը լինում է պատրաստի, այդպիսի բաներ, կիֆիրները դնենք այս կողմ, այստեղ գնել եմ մուրաբաներ, սա գիլասի մուրաբա է, ընկույզի մուրաբա է, սա սերկևիլի մուրաբա է, սա թուզ է, շատ համեղ, այստեղ գնել եմ փոքրիկ պղպեղները, չիլի, կծու են իրանք, էլի շատ լավն են սանդվիչների հետ, այսպես սիրում ենք մենք, ուտում ենք, այստեղ նռան դոշաբն է, վերցրել եմ, էլի պետք է սուջուխ պատրաստեմ, որպեսզի ես օգտագործեմ սա, այստեղ շատ լավ սոկ եմ վերցրել, հյութա, անտեղ ես փորձարկման տալիս էին, ինքը թարմ քամված ջուս է, roast with ginger, ինքը ջինջերով պատրաստված ինչ-որ հյութ է այսպես, և շատ համեղ համ ունի, և շատ օգտակար է, հիմա նայենք ստեղ, տեսնենք ինչ է գնում իր մեջ, գրված է
խնձոր, lemon, ginger եւ beets եւ կարմիր ճակնդեղը։ Ginger-ը գիտեք որն է, հարգելիներս, ginger շատ եմ ասում, հիմա ես ոչ, հա, իմբիրը ռուսերեն տարբերակը, հայերեն էլ չեմ հիշի երևի, չգիտեմ, իմացեք, 1, 2, 3, 4 բանջարեղեններից պատրաստված հյութ է շատ համեղ, ես այսքանը արդեն գալուց խմել եմ, որտեվ շատ ծառավ է, ինքը շատ համեղ էր, այսպես ասեմ։ Սա palmolive-ն է, ես սրանով եմ լվանում իմ ամանները, ամանի հեղուկ է, շատ ընտիր, շատ ինքը խիտ եւ շատ լավ փայլեցնում լվանում է, ես սա եմ օգտագործում, ինչ չգիտեմ, ով ոնց ձեր արդեն ընտրությունն է, ահա, այստեղ 2 հատ կաթ եմ գնել, հելի պետքա գալիս տանը, այստեղ էլ 1 հատ այսպիսի պանիր, 2 հատ վերցրել եմ վիտամիններ, մուլտիվիտամինները, տարբեր հատապտուղներից, մրգերից պատրաստված 160 հատ գամիա, ինքը ժելեի նման է, հեսա ցույց եմ տալու ես ձեզ, 2 հատ էր, մեկը տվեցի ճիշտն ասած Ալինային, ինձ պետք չէր 2 հատ, մեկը հազիվ հասցնենք օգտագործենք, որովհետև արդեն դե ամեն ինչն է սրոկ ունի, գիտենք, էլի կգնանք կվերցնենք, adult մեծերի համար է, multivitamins, gummies, support immune, bone and overall health, եւ ոսկորների համար է, եւ immune system-ի համար է, եւ օրգանիզմի համար է, ամեն ինչի համար, հեսա տեսնեմ կարող եմ բացել ես այսպես, բացեցի, տեսեք ինչպիսին է, տեսամ եմ, ահա, ինքը շատ փափուկ, տեսեք, ռեզինի նման, շատ համեղ է, ոնց որ կոնֆետներ լինեն, իրենք տարբեր գույների են, հեսա այսպես հանեմ ցույց տամ, ահա, տեսեք, որովհետև տարբեր մրգերից է պատրաստված, շատ լավն են, դուք եք գնեք եւ օգտագործեք, կերեք, կա որ կապսուլները այդքան լավը չեն, ես չեմ սիրում, ես սրանք ավելի շատ եմ սիրում, կոնֆետի նման ուտում ես, ահա, սա այսպես, սրանք մի հատ հետ տանենք, որպիսի մեզ հեշտ լինի մնացած բաները ցույց տալ, ահա, այստեղ խմորեղեն եմ գնել, հատը արժե $5, 50 ժողովուրդ ջան, չգիտեմ ձեզ մոտ ինչպես է, հիմա ոնց բացեմ, ես սա կպցրել են բանով, այսպես ցույց տամ, հատիրամիսու է, այստեղ մի ուրիշ է եւ սա, 3 հատ, սա կպցված այստեղ լավ էլ չբացեմ, այսի մենք սուրճ ենք խմելու, սուրճի շատ համեղություններ ունենք, սա passion fruit-ն է, իրա չորացրած տեսակն է, ասենք չորացրած չիրը, այսպես ասեմ, հեսա բացեմ, տեսեք, կորիզները, ինքը կորիզներ ունի, չէ, հեսա, այսպես են, նայեք, հեսա, ես այլ միրգն է, ահա, passion fruit, շատ համեղ է էլի ասեմ իմիջայլոց, ահա, սա էլ սա, հա, սա բրինձ է, պետք է փլավ պատրաստենք, ասեմ, որ չամիչը լվացել եմ և փռել եմ սեղանի վրա, դա էլ ցույց կտամ ես ձեզ, այստեղ գնել եմ
կանաչի տեսակներ, եւ սող, եւ գինձ, եւ համեմ, մաղադանոս, եւ մինթն եմ գնել, նանան, հեսա, այստեղ է, այս է նայեք, ես սա գնել եմ, որպիսի շնգյալով հաց պատրաստելու համար ինձ պետք են դրանք, սա էլ է, ցեք, շատ համեղ է լինում, մենք այստեղ չունենք կրմնձուկը, ես սա օգտագործում եմ կրմնձուկ բանջարի փոխարեն, այստեղ տանձի տեսակներ եմ գնել, սա կարմիր տանձն է, շատ համեղ տանձ են սրանք, մտքովս անցավ, չգիտեմ ինչի, այսօր տանձ ունեի, վերջի տանձը կտրեցի կանաչ տանձերից էր, այդ մտքովս անցավ, ճիշտն ասած ասեցի պետք է գնամ տանձ առնեմ, դե տանձարներն էլ էսպես է, որ դարձավ մի մեծ առևտուր, սա էլ այսպիսի տանձ է, էլի շատ համեղ են իրանք, այս տանձերն են, այստեղ կանաչ տանձերն են, սա ես նմանացնում եմ մեր Հայաստանի տանձերին, մալաչա տանձերը որ կան, էլի շատ համեղ են, սա ալյուր եմ գնել, այստեղ, all purpose, ամեն ինչի մեջ կարող ենք օգտագործել, սպիտակ ալյուրա, գնել եմ կարմիր իկրա, մի խոսքով այսքանի ես վճարել եմ $40 salmon խավիար golden cat, այսպիսի խավիարն է, կարմիր, և գնել եմ սև խավիարը, խավիար sturgeon, imitation Santa Bremo, սա էլ sturgeon-ի այն սուր քթով ձկները որ կան, սրա խավիարն է հարգելիներս, դե ինչ, երևի վերջացրեցի, վերցնեմ այստեղից, որ չխանգարի մեզ, այստեղ ծիծակը, հայկական ձևով պատրաստված ծիծակն է, այստեղ էլ մոշի կամպոտ է, հարգելիներս այսքանը իմ գնումները, այսքան իմ գնումներն են հարգելիներս, ասեցի փոքրիկ առևտուր, բայց ցույց տվեցի, ահագին էլ շատ մեծ առևտուր է և ասեցի ինչպես կեսնել, մեքենայիս մեջնա դեռ չենք իջացրել, այսքանը գնումներից, գնանք այնտեղ էլ մի բան ունեմ էլի ցույց տալու, չամիչներս արդեն չորացել է, լվաց է փռել եմ, շատ ընտիր որակով չամիչ է, շատ համեղ փլավ ենք պատրաստելու հարգելիներս, այստեղ էլ ցույց տամ իմ ամանորյա ստացած նվերներից մեկն եմ ուզում ցույց տալ, որը որ հարսիկս է ինձ նվիրել, որ իրենց տանն էինք մենք, սա եմ ընդամենը ուզում ցույց տալ ինչի համար, որովհետև բոլորդ շատ անգամներ տեսած կլինեք այս գեղեցիկ զամբյուղը, քասկոյի և չեք տեսել թե մեջը ինչեր կա, գիտենք, որ այս լենթը այսպես քաշելով արձակելով մենք չենք բացի,
Պետք է կտրենք։ Ահա, այստեղից կտրում ենք մկրատով։ Հեշտ եւ հասարակ հանեցինք լենթը։ Սա էլ պետք է կտրվի, որովհետեւ ինքը ամուր կապված է։ Ես հիմա եկեք սենց կտրենք։ Ինչ կլինի, ոչ ոք չի լինի, մեկը պետքա բացենք մենք։ Թե հիմա ինչպես կբացենք, նշանակություն չունի, պետք է բացենք մի ձև։ Ես ուզում եի անպայման սա ձեզ ցույց տայի, ինչպես ասեցի, որ շատ անգամներ Costco-ում տեսել ենք, չէ, բայց չենք տեսել, թե մեջը ինչ կա։ Ես որոշեցի, որ բացեմ ձեզ ցույց տալ, որ դուք տեսնեք, թե ինչեր կան սամբյուղի մեջ։ Նոր տարվա փաթեթավորված տոնական նվերները։ Ինձ թվում է ձեզ հետաքրքիր կլինի սա։ Այդպես ես մտածեցի։ Հա, սա հումուս է, հարգելիներս, գիտենք բոլորս հումուսները պատրաստված։ Հիմա ինչ անենք, բացենք, լավ, բացենք ցույց տամ մեկ-մեկ։ Հումուսն է սա։ Այստեղ եթե սա կա, ուրեմն քրակերս էլ պետք է լինի։ Ահա։ Այսպես քրակերսներով վերցնում ենք եւ ուտում ենք։ Այսպես մանրամասը բացեմ, ես ձեզ ցույց տամ։ Սա չենք պահելու, բոլորն էլ օգտագործվելու է։ Այստեղ արդեն հա, սրանք մեղր են, երկուսն էլ։ Մեղր է։ Սրանք ինչ որ մի բանի հետ գնալու է, մեղրը։ Օգտագործվելու է, էլի ուտվելու է, ինչ որ մի տեսնեք ինչ է լինելու։ Հա, սա այսպիսի փխրուն ինչ որ մի բան է, որ ու մեջը նաչինկայով է, տեսնում ենք ինչպես երևում է։ Ահա։ Հենց այսպես ես արդեն ցեղում եմ, ինքը փշրվում է, բայց չբացենք լավ է հիմա։ Այստեղ ձիթապտուղն է։ Վայ, ինչ է կպցրել են իրար։ Այստեղ ինչ որ էլի դեսերտ է, քրակերսներ են իրանք։ Էնպես են կպցրել իրար կպվել է։ Տեսեք մեջը սող, կանաչի, այսպիսի քրակերսներ են։ Ահա, սան Carmen Snacks, այդպես էլ գրված է։ Քրակերսներ են իրանք։ Հենց այս քրակերսներով կարող ենք եւ հումուսը ուտել։ Traditional cream crackers, սրանք էլ են քրակերսներ, քրակերսները գիտեք, էս են, չոր իրանք քրակերսներ են, որ պանիրով, ամեն ինչի հետ կարող ենք ուտել։ Քրակերսը, այստեղ chocolate mint flavored sandwich cookies։ Էլի քուքիներ են այսպես, այստեղ փոքրիկ շամպայնն է, փոքեցի փոքրիկ շամպայնը և կրկին այստեղ ձողիկներ են, crackers bread ձողիկներ են այսպիսի սնակ է, ամեն ինչ, այստեղ ինչպես տեսակ ամեն ինչը
սնակներ են, ահա, սա էլ այն ամենը, ինչը գտնվում էր զամբյուղի մեջ։ Այստեղ փլավի ջուրը եռում է արդեն։ Լցնում ենք աղը։ Մի փոքրիկ ձետ։ Եվ բրինձը արդեն լվացած։ Ահա, պատրաստ է եփվելու համար, ասեմ, որ այս անգամ ես եփելու եմ բասմատի բրինձը, բասմատի ռայս, մենք ընդհանրապես սիրում ենք ջասմին բրինձը, արդեն շատ անգամներ ասել եմ, բայց այս անգամ որոշեցի բասմատի բրինձով պատրաստել փլավը։ Այ այսպես, մի հատ խառնում ենք և թողնում ենք, որպեսզի եփվի։ Մինչ բրինձը կեփվի, ցույց տամ, թե հաջորդիվ ինչ եմ անում։ Այստեղ պատրաստում եմ ժենգյալով հաց, ինչպես տեսնում եք, խանութից գնած կանաչիների մեջ կա ամեն տեսակ, ինչպես ասել եմ, կանաչիներ, սպանախից, ռադիկա դառը բանջար կա, դրանից էլ կա, սրանք ճակնդեղի, կարմիր ճակնդեղի փոքրիկ բեբի, այսպես ասած, տերևներն են, մի խոսքով, այսպես խառը, ամեն տեսակի բաներ։ Ահա, հիմա մենք սրանք այդ դառը խոտերն են, տեսեք։ Հայաստանում շատ ժամանակ տալիս են սրանք նապաստակներին, իրենց մեջ կաթ կա, նապաստակները շատ են սիրում։ Ասեմ, որ իրանք շատ օգտակար բույս են, մենք էլ աղցանների մեջ ենք օգտագործում հարգելիներս։ Հա, հիմա ես այստեղ ավելացնելու եմ արդեն մեր կանաչիները, որոնք են, այստեղ ունենք մաղադանոսը, սամիտ, ունենք համեմ, ունենք կանաչ սոխ և այստեղ հեսակ ավելացնեմ արդեն մինթը, նանան, լվանամ, ավելացնեմ, կտրատեմ և ետ վերադառնամ ձեզ հարգելիներս։ Բրինձը արդեն եփված է, չենք թողնում, որ շատ եփվի, որովհետև մենք դեռ, ոնց որ ասած, չամիչի և լավաշի հետ այսպես խառնելու են գոլորշիով փակենք, ինքը դեռ մի փոքրիկ պետք է տեղ ունենա եփվելու։ Հիմա տանենք ջրից քամենք, օգտագործելու ենք իմ հալած տնական մաքուր յուղ, այ այսպես։ Եվ մի փոքր ձետ, սատկի, ահա։ Երբ որ չամիչը գնում ենք խանութից, անպայման պետք է լվանալ, սիրելիներ, անպայման, անգամ չարազեղենը, որ գնում ենք, ընդեղենը, անպայման լվանում ենք, չգիտենք ինչ ձեռքեր ա կպել, իրենք լինում են պահեստներում, հազարումի, չգիտեմ, ենտեղ հեչ որ չլինի, մուկ էլ կռիսել կթռնեն ուտելիքների վրա։ Պետք է պարտադիր լվանանք, փոշի ա դրվում վրաները։ Չամիչը տապակում ենք այնքան, մինչև ուրչում է։ Լինում է ոնց որ խաղողի հատիկներ, այդպես ուրչում է։
այսպես պետք է լինի հատիկները չամիջի, ուղղչելու է խաղողի պես լինի, նայք, ահա, սա արդեն պատրաստ է, հիմա սա կվերցնենք կդնենք մի կողմ և տապակելու ենք լավաշները, լավաշները այստեղ կտրատել եմ պատրաստ է, այստեղ ձեթը արդեն ինձ թվում է պատրաստ եմ անենք, այո, այս նա տապակենք, չիպսերի նման կանենք, հետո արանք կդնենք բրինձի հետ, ինչքան արավ կարմրում է, շատ համեղ է լինում այսպես, ես միշտ այսպես եմ պատրաստում, երկու կողմն է կարմիր, այսպես ենք անում, շատ չենք մուգ հացնում, Այսպես հարգելիներս, դե տապակեմ ամբողջ լավաշները և ետ կվերադառնամ։ Լավաշը տապակեցինք, վերջացրեցինք հարգելիներս, հիմա հերթով սիրուն լավաշը այսպես կդնենք։ Այսպես։ Եվ բրինձը կլցնենք դրան։ Չամիչը լցնելու ենք յուղի հետ, այսպես շրտ-շրտ։ Ես ասեմ, որ ընդեղ են չեմ սիրում, գիտեք, մենք շատ ունենք այդպիսի բաներ, բայց ես սիրում եմ միայն չամիչով։ Ինչ հատ-հատ է եղել բրինձը, հատ-հատ, բասմատի բրինձն է,
Այստեղ կարաքել ավելացրեցի։ Հենց հալչի գնա մինչև ներքև կարակնել, չոր լինի, համեղ չի լինի։ Սա արդեն վերջի շերտն էր, կարագը շարեցին, հացն է շարում ենք և վերջ լավաշին։ Փակենք, որպեսզի կարագը հալչի։ Ահա պատրաստ է մեր փլավը։ Հիմա ետ վերադառնանք ժանգյալով հացի պատրաստմանը, հարգելիներս, ինչպես տեսնում եք, ես արդեն կանաչիները կտրատել եմ և խառնել եմ մեր բանջարին, այսպես, այստեղ։ Հիմա ինչ ենք անում, ես ավելացնելու եմ այստեղ աղը, այսպես ամբողջ բանջարի վրա ավելացնելու եմ, էլ մեկ-մեկ, այն որ լցնում են խմորի մեջ, մեկ-մեկ ձեթը լցնում են, համեմունքները լցնում, խառնում են և այդպես են պատրաստում, այդպես չեմ անելու, որտև ժամանակ չունեմ, հենց այսպես ամբողջի հետ խառնելու եմ և այսպես պատրաստեմ։ Ամբողջ բանջարեղենի հետ համեմունքները խառնելու եմ, ավելացնում եմ կարմիր պղպեղ, մի փոքրիկ կծու պղպեղ, սև պղպեղը և աղը։ Այսպես շատ հանգիստ խառնում ենք։ Համեմունքները խառնում ենք ըստ ճաշակի, շատ քիչ, չեք ուզում կծու փոքրիկ մի թեթևեմ։ Խառնում ենք այսպես և ավելացնում ենք կիտրոնի հյութը։ Ամեն համեմունքները արդեն գցել եմ, պատրաստ է, խառնել եմ, մնում է ավելացնեմ ձեթ։ Ահա, շատ չխառնենք, որպեսզի բանջարեղենի հյութը դուրս չտա։ Պատրաստելու ենք 18 հատ ժանգյալով հաց։ Բացում ենք գրտնակով։ Այ այսպես սիրուն կանաչին տեղավորում ենք խմորի մեջ։ Ահա։
Եվ փակում ենք այսպես երկու կողմերից։ Այնքան հեշտ է, որ ես անգամ մեկ ձեռքով կարող եմ անել։ Ինչ պոչիկ է դուրս մնացել այստեղից։ Սպանախի պոչիկն է։ Ահա։ Հիմա այսպես ենք անում, օդը դուրս է գալիս այս կողմից և նոր կպցնում ենք այս վերջի մասը։ Նայեք։ Ահա։ Այսպես ընտիր։ Այստեղ արդեն պատրաստվում են, եփվում են, այստեղ նայեք։ Ինչ ընտիր է ստացվել։ Այս մեր էլեկտրական գործիքի վրա եմ պատրաստում, եփիչի, այսպես ասած, չգիտեմ ոնց ասեմ, եւ շատ ընտիր է ստացվում։ Այսպես կդնենք, որպեսզի կողքի մասերն էլ եփվի, այս մասերը, հետո շուռ կտանք այս կողմի վրա։ Եվ հիմա այստեղ կտեղավորենք այս մեր բացած նորվա պատրաստածը։ Ահա այս երկուսը պատրաստ է, կարող ենք տեղափոխել ափսեի մեջ։ Այսպես գեղեցիկ։ Համարյա թե վերջացրեցինք, ահա, մնաց այս մեկ հատը, սա էլ կանեմ և վերջ, անցնենք հաջորդին։ Այստեղ ձուկն է, իշխան ձուկը, երեկ ես մաքրել եմ, աղել եմ, սև պղպեղ եմ արել և դրել եմ սառնարանը, որպեսզի համեմվի լավ և եփենք, որպեսզի համեղ լինի։ Ահա։ 4 հատ։ Որոշեցի կտրատել ձկները։ Դնում ենք լավրովի լիստ, դափնուտերև, այսպես, և դնում ենք կարակ։ Ահա, ջուրն էլ ավելացնենք, դնենք վրա եփվելու։ Հարգելիներս, բանջար ենք շոգ է խաշում, ջրի մեջ ավելացնում եմ աղ, տեսնում եք շատ քիչ ջուր եմ լցրել, որովհետև ես այստեղ շոգ է խաշելու եմ սպանակը, շատ շուտ է եփվում, մի եռեկավ ես անջատելու եմ։
Սպնախներ արդեն եկվեց, անենք համենք։ Այստեղ էլ ծնեբեկն եմ արդեն եփում, շոք է խաշում արգելիներս։ Ովա։ Վայ, սեյրանչոսա։ Happy Easter։ Ուրախ զատիկ իմ տղա։ Արի առաջ, արի ստեղ հանի կոշիկներդ։ Ուրախ զատիկ, արի սեյրանչո ջան։ Այ։ Ուրախ զատիկ։ Էսի սինուսաներված քեզ արել։ Ինա մաքրում։ Զարգաց։ Եկան մարուսենք։ Այստեղ ծնեբեկը դրել եմ պանիրով էստեղ։ Փարմեժան չիզով, փարմեժան պանիրն է, հեսա կարմրի հանենք։ Հիմա սրանք հերթով գնում է սեղանի վրա։ Բարև ձեզ։ Էսով եկավ։ Արի պաչելը տատիկը, արի։ Happy Easter։ Ուրախ զատիկ։ Բան են տվել, բլենկետներ են տվել իրաց թազա։ Հա, աջալներ են տվել իրանց թազա։ Արի Լեոն, արի տենամ հələ։ Այ ապրի իմ տվել։ Բարև ձեզ։ Սկսի ունա մազերը տեղել։ Շատ։ Բիզբիզացել է մազերը, չէ։ Արտակենք էլ ճանապարհին են գալիս են, հələ աջալը պրես պարկավ տղեն։ Ոտերի տակը հենց։ Իայի։ Սեյրանչոյին չեք տեսել, Սեյրանչոյին։ Լեոնա, Սեյրանչոյին չես տեսել։ Ասեք, հա, բարև ասեք իրան։ Aynen. Oraya gidiyoruz. Sınıf yarışı armut. Yakası arkadaşım kol. Kıvacı kam kol. Oraya gidiyoruz. Esas merhana hazır. Դուր մեզ այսօր։ Yapalım mı? Besleyemeyi kavak melon spartalarla. Nemit amiras mezi Alpercaz mezi çare. Zikoy arkadaşım rezolüsyon Իփար Խավիդյանս հավիտենից ամեն։ Բավ եւ հայտնեցավ։ Մեզի, ձեզի, սուրբ ավետիս։ Ավետիս։ Ահա, հենա, մի հատ ավել է մարդ։ Սիման քարժամամ դուզամամասը Ուրախ զատիկ։ Արմենարի։ Ուրախ զատիկ, ժողովուրդ ջան։ Արմենարի։ Տեր Աստված։ Փառքը շատ Տեր Աստված։ Շնորհակալ եմ։ Ամեն ինչի համար։ Մանուճան դե կարակա։ Ժանգյալով հացերը տաքացրեք, վերեք։ Մարուժը տաք, հա։ Անուշ արեք դե, անուշ։ Ատլիների պես որ հնան անդես կարել ակացում Բայց վարազուր է թռե չգիտե Կոկո, ոյ պստելի կոկոն։ Յուրա եկե տատիկին։ Յուրա եկե տատիկին պստելի կոկոն։ I'm not playing. No, I'm not. Be so